Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Բարև ձեզ, իմ շատ սիրելի հայ ժողովուրդ, կոչ եմ անում ողջ հայությանը, վաղը ամսի 17-ին, Հայաստանի բնակիչները պետք է հեղեղեն Հայաստանի փողոցները, քաղաքները, շրջկենտրոնները, մայրաքաղաքի հրապարակ, ազատության հրապարակը, Սփյուռքում ապրող բնակիչները կոչ եմ անում շրջապատեն Հայաստանում գտնվող դեսպանատները, այն կոչը, որ Նիկոլոպտի հրաժարական տա, այ ոնց որ 18-ին ինքը արեց ու անունը դրեց Թավշյա հեղափոխություն, այդ նույն բանը հիմա պետք է լինի, բայց այն ժամանակ հեղափոխություն ուղղակի պաշտոնափոխություն էր, մենք հիմա պետք անենք մեր ճակատագրը, բոլորը մեկ մարդու պես, ընտանիքներով, երեխաներով, բոլորը պետք է գաք, ու Նիկոլ, քեզ եմ դիմում, հանգարճ չիմանամ իմ ժողովրդի վրա հերթական անգամ ձեր բարձրացնես, կասես քո համագյուղացինը, համադասարանցիդ, ոստիկանների պետին, որ կարգադրեն ոստիկանները դուբինգեկո ժողովրդի չսեցեն, եթե դա տեղի ունեցավ Նիկոլ, դա շատ վատ հետևանքներ կարող ունենա, այսպես կամ այնպես դու պիտի տաս հրաժարական, դու պիտի կանգնես Հայաստանի ժողովրդի դատի առաջ, ուշ կամ շուտ լավ կլինի, որ դա խաղաղ ճանապարհով լինի, ինչքան դու գիտակցորեն դրան մոտենաս, այդքան քո դատավճիռն էլ համապատասխան կլինի, հնարություն տուր մենք կարողանանք կարճ ժամանակով, 1-2 տարով ստեղծենք ժամանակավոր կառավարություն, ժամանակավոր կառավարությունը այդ ընթացքում պետք է կարևոր հիմնական խնդիրներ լուծի, առաջինը պետք է բացվի համահայկական ազգային ֆոնդը, հաշիվը պետք է լինի Միացյալ Նահանգներում, ամենավստահված բանկերից մեկում, ով է տնօրենելու այդ հաշիվը, համա հայկական գերագույն մարմինը, որը ակտիվ գործողություն կունենա համ Հայաստանի կառավարության մեջ իշխանության գործողություններին, մենք Սփյուռքով մեկ ունենք հզոր քանակի մասնագետներ, ինժեներներ, գիտնականներ, հեռու չգնանք հենց ՆԱՏՕ-ի հակաօթային պաշտպանության հրամանատարը, գեներալը 4 աստղերով, մեր հայրակիցն է, արմատները Ղարաբաղից է, Էրիկյան, եթե չեմ սխալում ազգանունը, նա ասում էր կարամ գամ, օգնեմ, վերապատրաստեմ, բայց դա տեղի չունեցավ, շատ հասկանալի պատճառներով, քանի որ մենք հապկի անդամ ենք, մենք Ռուսաստանի գաղութն ենք, մեզ որ զենք կտան, ոչ կտավաճարեն, ոչ էլ կնվիրեն, հասկանալի է, չէ, մենք պետք է այդ երկու կարճ ժամանակում այդ բեռից ազատվենք, հեչ որ չլինի հենց պետք է դադարացնել 102 բազայի ֆինանսավորումը, այդքան բան, այդ մեկ, երկրորդը, համահայկական գերագույն մարմինը պետք է ակտիվ մասնակցություն ունենա մեր երկրի պաշտպանության, տնտեսության, գիտության զարգացման մեջ, այն պոտենցիալը, որ ունենք մենք Սփյուռքում, այդ Ալիևի նավթն ու գազը դրա դեմ խախչեն ունենա, մեր գիտելիքները, մեր գիտնականները, որ աշխարհով մեկ իրանց ներդրումն են ունեցել, իրանք ճակատ կունենան, որպեսզի ստեղ իրացարայությունները մատուցեն իրանց հայրենիքին, միայն այդ դեպքում մենք կարանք երազենք, որ մասնասերը տուն կդառնան, հոգիները խինդով լինին, հայոց դրոշը կպսպղա իրանցը պարտկատարին, ողջ աշխարհին ավետելով, տեսեք այդ ինչա, միայն դրանից հետո մեր դարավոր թշնամին իր վերաբերմունքը մեր նկատմամբ կփոխի, կհաշտվի մեր ստեղծած իրականության հետ, մեզ, նորից եմ ասում, մեզնից է կախված մեր վաղվա ապագան, մեր երեխաների, մեր թոռների, մեր պետականության ապագան, յուրաքանչյուրը, ով ում առողջությունը ներումա, պետք է դուրս գա փողոց, մենակ չէ, ընտանիքներով, թոռնիկներով, երեխաներով,
Այդքան բան, սպասենք ու նորից եմ ասում, ապրեք այդ հույսերով, ապրեք այդ հույսերով, ստեցուն ձեզ, հույսով եմ բոլորդ վաղը կհանդիպենք։